որ Արցախյան Ֆլորան հարուստը եւ բազմաշերտ գիտեին շատերը, սակայն քչերն էին տեղյակ, որ նրա հնարավորություններն առողջապահության, մասնավորապես դեղագործական ոլորտում մեծ են ու քիչ ուսումնասիրված։ Այդ պակաս լրացնելու խնդիրն ընդունում էին պետական մակարդակով։ Հիմնադրման պահից Շուշիի տեխնոլոգիական համալսարանը խնդիր ուներ տեսական գիտելիքներ տալուն զուգահեռ իր գործունեությամբ մոտենալ իրական տնտեսությանը։ Այս ուղղությամբ առաջին փորձերը արդեն կան։ Վկան այս լաբորատորիանը, իսկ ավելի ճիշտ նրանում կատարված աշխատանքները։ Քանի որ հիմա դեղային պրեպարատները շատ են, իսկ մենք գիտենք, որ դրանք բացի օգուտ լինելուց նաև վնասակար են, եւ մեր լաբորատորիայի խնդիրն էր բնական ծագման հիմքի վրա տարբեր տեսակի պրեպարատների արտադրություն ստեղծելը։ Իմ որևէ պրոդուկտի մեջ եթե մի մոլեկուլա քիմիական ես կկախվեմ։ Հատկանշական է, որ նման սկզբունքայնությունը դրսևորում մասնագիտությամբ քիմիկոս դեղագործը։ Գագիկ Ներսիսյանի 40-ամյա աշխատանքների արդյունքներն այստեղ են հրապարակավ մկրտվում։ Արդմբազն 8 գյուտ արդեն արտոնագրվել է Հայաստանի Հանրապետության մտավոր սեփականության գործակալության կողմից, մոտ օրերը կսերտիֆիկացվեն։ Առաջինը այս համակցված ազդեցության քսուկն է, ստեղծված յուղային բաղադրության հիմքի վրա։ Այն ապահովում է մաշկի լիարժեք սնուցումը, հարթեցումը, վերականգնումը, համարվում է հակավարակային պրեպարատ, նաև խորհուրդ է տրվում օգտագործել արվածքների դեպքում։ Էմպիրիզմյան գաղափարներ կրողը նորարարության ամոքիչ ազդեցության մեջ համոզվել է եւ սեփական եւ երիտասարդ գործընկերների փորձի վրա։ Ձերս վառել էի, այս մասում է։ Պրոպորցիոնից մի քիչ սկսել ենք, մեկ շաբաթ ընթացքում լրիվ վերականգնվեց։ Սա երազանցում է կոկայինին, որպես դեղային ցավազրկող 3.5 անգամ, դա գալիս է ակնամոմի հատկությունից, որի մեջ որը սա հիմնական բաղադրիչներից է, եւ 5-2 անգամ երազանցում նովոկայինին, որպես դեղային ցավազրկող միջոց։ Եվ քանի որ հիմնական հումքը ակնամոմն է, պրոպոլիսը, այն ստացել է պրոպարցին անվանումը, ասել է թե պրոպոլիս Արցախյան։ Պրոպարցինը քսուկից բացի նաև մոմիկի տեսքով է ներկայացվում բաղադրիչների չնչին տարբերությամբ։ Նայած իրենց լցոնի միջուկի բաղադրությունից կարող են լինել ռեկտալնի զուտ տղամարդկանց հիվանդությունների ժամանակ պրոստատին եւ վագինալն է, կոչվա պրոպարցին R ռեկտալնի եւ պրոպարցին V վագինալն է։ Նաև ժամանակակից աշխարհում առողջապահության ոլորտում մարդկության հիմնական խնդիրներից մեկին օջախային մազաթափությանն են այս լաբորատորիայում ձեռնոցնել։ Դեալոպեն պրեպարատը լուրջ հայտ է ներկայացնում։ Շատ կարճ ժամանակում, իսկ այս հիվանդության ժամանակ ամիս ու կեսը կարճ ժամանակ համարում, շատ լավ վերականգնվում է։ Էմպիրիկ դեղագործի հեղինակած Արցախյան բույսերից պատրաստված այս թեյը բացառիկ է իր համակցությամբ։ Աշխարհում հայտնի ճճվասպան միջոցների կողքին անտիպարազիտ թեյի բաղադրությունում համադրվել է անհամադրելին։ Նրանք եղել դդմի կորիզ, մատուտակ, պիժմա, դա դեղին հազարան տերևուտն է, որ դեղին է, ուժեղ հակապարազիտ հատկություններ ունի, և ռամաշկա ռոզովայա, պերիտրոմա կոչվում, որը փայլուն աշխատում։ Նրան կորիզը եւս հայտնվել է գիտաշխատողների ուշադրության կենտրոնում։ Լաբորատոր պայմաններում ստացել են միջազգային շուկայում ամենաբարձր գնահատվողներից նրան յուղը։ Այդ նրան յուղին ենք օգտագործել այս պրեպարատը պատրաստելու ժամանակ, որը հիմնականում անտիօքսիդանտներով շատ հարուստ է, այսինքն եթե անտիօքսիդանտներով ինքը հարուստ է, նաև մեծ նշանակություն ունի կանանց համար, որպես կնճիռները հարթացնող, մաշկը ջահելացնող այդպես պրեպարատա, մի հրաշք։ Կոսմետիկ նշանակությունից բացի նրան յուղը նաև օժտված է եզակի հակակաղցկեղային ազդեցությամբ, հավելում է այս ամենի հիմնական նախաձեռնողն ու իրագործողը։ Ինքը քաղցկեղային ճիշտ չի վերածվում, բայց զապուսկանում մի մեխանիզմ, որի պարագայում քաղցկեղային բջիջները ինքնաոչնչացվում են։ Գագիկ Ներսիսյանը խոստովանում է, կորիզից նրան յուղի անջատման գաղափարը իրենը չէ։ Այսօր Իսրայելում այն մեծ կիրառություն ունի, բայց նույն Իսրայելում 500 կիլոգրամ հումքից ստանում են 1, իսկ Արցախում 12 կիլոգրամ յուղ։ Նոր իդեա չեմ դրել մեջը, բայց որպես արդյունք ափսոս է, էլի թողես այդպես մնա։ Մյուս փորձերի արդյունքները եւս զգուհացուցիչ են։ Ունեն ակնամոմի 10-20% անուսլուծույթներ, խտորի սպիրտային էքստրակտներ, ուրցի յուղ, որի բազայի վրա ի դեպ մեղուների համար դեղ է պատրաստվել, դաղցի յուղ, նաեւ գետնանուշի յուղ, առաջին անգամ հայկական զույգ հանրապետություններում։ 20 տարի փայփայեմ է ես գաղափարը։ Մեր երկրի բնակլիմայական պայմանները պարզվում են նպաստավոր են Արցախյան հողին անծանոթ խոտաբույսի աճեցման համար։ Ահա այս միամյա բազմացողուն բույսը 10-ակ
արմատապտուղներով դրա ապացույցն է։ Ցանել էին 1 հեկտարի վրա 8000 տարածքում փորձնական նպատակով։ Փորձը փորձանքի չվերածվեց, ընդհակառակը հեռահար ծրագրի մեկնարկը նշանավորեց։ 1 սերմից առնվազն 26 հատիկ է ծնվում, ինչը բնականաբար բարձր բերքատվություն ու շահութաբերություն է երաշխավորում։ Հետագայում ցանքերը հասցրել են 3 հեկտարի արդեն Մարտակերտի շրջանում։ Ստացված բերքից կստանան յուղ, նմուշ արդեն ունեն։ Սա Արախիսի յուղն է։ Էսկորիզներից պտուղից ստացված յուղերը։ Բայց միայն յուղը չէ, որ շրջանառության մեջ կդնեն, հստակ սկզբունքով են առաջնորդվում ցանկացած պտղից քամել առավելագույնը, առավել ևս որտա հիմնավորված է։ Յուղը հանելուց հետո տակը կմնա 35-40% սպիտակուցային մասը։ Դրանից անելու ենք հալվաներ, կոնֆետներ, հրուշակեղենային պրոդուկտներ։ Այս վերևի մասը անասնակեր կուղարկենք 100 կիլոգրամը 62 գերամիավորա, գերազանցման առվույտին, կորնգանին և այլն իր գերային հատկություններով։ Բոլոր այս յուղերը, քսուկները, լուծույթներն ու մոմիկները ստացել են առանձին դետալներից հավաքած սարքավորումների միջոցով և դարձյալ լաբորատորիայի հիմնադրի անմիջական նախաձեռնությամբ։ Այստեղ ոչ մի պատրաստի բան չկա։ Հիմնականում մոդուլային սարքերի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ կամ ավելի բարձրացված համակարգով են աշխատում, կամ ավելի քիչ ծախսեր են պահանջում, կամ էլ ավելի բարձր արդյունավետություն են ապահովում։ Օրինակ, որևէ բույսից յուղ անջատելու շատերի պատկերացմամբ երկարատև պրոցեսը այստեղ շատ պարզ, բայց ոչ պարզունակ եղանակով են իրականացնում։ Այստեղ լսում խոտը, փողովակներն չի տականում, գոլորշին մղվում է ուղղակի ծավալի մեջ։ Այս գոլորշիները գալիս են այստեղ, սառում են, այստեղ հավաքում է յուղը։ Սարքերը կօգնեն, որ վաղինակի այս ծաղիկներից լասյոններ ու հակասնկային պրեպարատներ ստանան։ Հերթական գյուտի հունքն էլ հնարավոր է հավաքատարը դառնա։ Սկվալեն է պարունակում իր մեջ, որը փայլուն պրոդուկտա, որպես քիմիական ֆորմուլա, այդ են նյութն է, որ օրգանիզմում թթվածին տանում մրցում է բջիջի մեջ։ Լաբորատորիան խորհրդանշական վայր դարձավ համալսարանի ներկայիս կարգավիճակի համար։ Սինթեզվել են ագրարային ու տեխնոլոգիական ուսանողների համար հետագա աշխատանքի ընտրության լայն հնարավորության դռներ բացելով։ Լավատեսությամբ կիսվում է համալսարանի դասախոսը, ում գիտական գործունեության առանցքում քիմիայի և գյուղատնտեսության միջև կապի ուսումնասիրությունն էր, բայց լաբորատորիայի բացումը խմբագրեց նրա մասնագիտության հարցում պատկերացումները։ Միջև լաբորատորիայի բացումը, ճիշտ ասած, 2 տարի է, որ ավարտել եմ գիտությունների քիմիական գիտությունների տեխնատուրայի ուղղվածությունը լրիվ ուրիշ էր գյուղատնտեսագիտության ուղղությամբ։ Պարոն Ներսյանի Ղարաբաղ հաճախելուց մեր մոտ աշխատանքի մտնելուց հետո մի նոր ալիք բացվեց։ Ոչ պակաս ոգևորությամբ էլ սպասում են սերտիֆիկատներին, որ այս պատերի ներսում արտադրված քսուկներն ու մնացած պրեպարատները Aroma Arts Արցախյան հոտել ապրանքանիշի տակ իրենց տեղը գտնեն դեղատներում և խանութներում, առայժմ դեռ Արցախում, իսկ հետո ժամանակը ցույց կտա։